Այստեղ է գտնվում Արջին բանկի մասնաճյուղը, որտեղ կատարվում են բազմաթիվ գործարքներ։ Իսկ սա իմ սմարթֆոնն է, որում արկահավելվածի միջոցով կարող եմ կատարել բազմաթիվ գործարքներ, իհարկե հաշված րոպեների ընթացքում։ Առաջարկում եմ այս հավելվածի մասին ծանոթանալ ավելի մանրամասն արդեն օֆլայն ռեժիմում։ Բարև ձեզ։ Ես մի քանի հարց ունեմ կապված ձեր online banking-ի հետ։ Ինձ հետաքրքիր է ընդհանրապես, որ հաճախորդներն են նախընտրում օգտվել online banking-ից, ովքեր են նախընտրում գալ բանկ եւ ինչ հնարավորություն է ընդհանրապես տալիս online banking-ը։ Mobile banking հավելվածի համար գրեթե դիմում են բոլոր հաճախորդները, ուղղակի կապված հաճախորդներից մի մասը ցանկանում է դիմել mobile banking-ի համար online վարկի տրամադրման համար, իսկ հաճախորդներ կան, որ ուղղակի ցանկանում են հետևել իրենց շարժին, կատարել գործարքներ։ Ունենք հաճախորդներ նաեւ online տարբեր ակով են գրանցվում, միայն դիտման իրավունք են ունենում, հետո հասկանալով, որ նաև պետք է գործարքներ կատարելու համար է շատ անհրաժեշտ mobile banking-ը, մոտենում են բանկ եւ այստեղ մենք դիմումի հիման վրա այո, փոխում ենք իրենց գործարքներ կատարելու հնարավորությունը եւ նաև հաճախորդները կարողանում են կատարել գործարքներ։ Mobile banking-ը ունի մի շարք առավելություններ, նշեմ դրանցից ամենակարևորը, որ հաճախորդները օրվա ցանկացած ժամի կարողանում են կատարել գործարքներ, գրեթե այն բոլոր գործարքները, որ մենք այստեղ ենք կարողանում կատարել, հաճախորդները իրենք տանը կարողանում են հեռախոսի միջոցով կատարել բոլոր գործարքները, նաև կարող են դիմել online վարկի համար, 2 րոպեի ընթացքում հաճախորդին օրվա ցանկացած ժամին ստանում են պատասխան, հաստատվել է վարկը թե ոչ, եւ 2 րոպեի ընթացքում գումարը նստում է հաճախորդի, փոխանցվում է հաճախորդի հաշվին։ Շատ լավ, իսկ դուք նկատել եք հաճախորդների քանակի, այսպես ասած, ավելի շատ ավելացում, այո, որոնք նախընտրում են օգտվել online banking-ից։ Բացի սկզբնական շրջանում, որ դեռ նոր էր mobile banking-ը, մենք ինքներս էինք առաջարկում հաճախորդներին, իսկ այժմ այնքան տարածված է mobile banking-ը, որ հաճախորդները իրենք են մոտենում մեզ եւ ցանկանում, որպեսզի մենք տեղադրենք իրենց հեռախոսում application-ը, հավելվածը նաեւ, որ իրենք էլ ունենան։ Եվ նկատելի աճ ունենք mobile banking հավելված ցանկացող հաճախորդների առումով։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես ինձ կտա։ Շնորհակալություն։ Իսկ հիմա առաջարկում եմ հավելվածի մասին ավելի մանրամասն ծանոթանալ եւ զրուցել հենց մեր տաղավարում։ Ողջույն հարութ, ես կուզեմ դուք պատմեք, թե ինչպես առաջացավ միտքը ստեղծելու տվյալ հավելվածը եւ որքան ժամանակ է այն գործում է։ Ողջույն, Արջին բանկի mobile banking հավելված արդեն գործում է 2 տարի։ Ընդհանրապես յուրաքանչյուր նոր տեխնոլոգիական product ստեղծելիս պետք է հաշվի առնել 3 գործոն, եւ եթե ունենում ես 3 գործոնների հատում, ապա product-ը կստեղծվի։ Դրանք տեխնոլոգիաներն են, թե ինչպիսի տեխնոլոգիաներ են կիրառում ֆինանսական ծառայությունների ոլորտում, դրանք հաճախորդների պահանջմունքներն են, թե ինչ պահանջմունքներ ունեին մեր հաճախորդները եւ այն հմտություններն ու գիտելիքներն էին, որոնք մենք ունենք, ինչը կարող ենք մենք լավագույն ձևով անել։ Եվ այս 3-ի համադրման արդյունքում մենք ստացանք mobile banking-ը Արջին բանկի, որը որոշակի հաջողություններ ունի։ Տեխնոլոգիաների առումով դրանք smartphone-ների ներթափանցումներ արդեն բնակության շրջանում, հաճախորդների պահանջմունքների տեսանկյունից մենք ունենք հաճախորդների ցանկություններ ավելի հարմարավետ օգտվելու բանկային ծառայություններից, ավելի հասանելի 24 ժամյա սկզբունքով հասանելի ծառայություններ ստանալու եւ ժամանակ խնայել այդ ծառայությունները ստանալիս։ Ինչ գործառույթներ է կատարում հավելվածը եւ ընդհանրապես ինչ գործարքներ կարելի է նրանով անել։ Մենք հավելվածը ստեղծելուց եւ զարգացնելուց հավասարապես ուշադրություն ենք դարձրել հավելվածների 2 հիմնական չափորոշիչներին՝ հարմարավետություն եւ ֆունկցիոնալություն գործառույթների բազմազանություն։ Եվ յուրաքանչյուր նոր գործառույթ գործարքի տեսակ ավելացնելիս մեզ համար շատ կարեւոր է եղել, որ դա տեղի չունենա հարմարավետության նվազման հաշվին, պահպանվի հարմարավետությունը։ Իսկ ինչ վերաբերում բուն գործառույթներին եւ գործարքների տեսակներին, այսօր մեր հավելվածը ավելի քան 50 տարբեր տեսակի գործառույթներ, գործարքների տեսակներ է առաջարկում եւ իրականացնում։ Եթե փորձեմ թվարկել, ապա դրանք
տրադիցիոն բանկային ծառայություններից սկսվում են եւ որոշակի նորագույն լուծումներով ավարտում։ Որոնք են ամենատարածվածը, որը կարելի է սմարթֆոնով անել։ Մենք արդեն ունենք վարկերի հատվածում, վարկերի ստացում mobile banking-ով, այսինքն դուք հնարավորություն ունեք ընտրել այն գումարը, որը ցանկանում եք ստանալ որպես վարկ, այն ժամկետը, որը պատրաստում եք մարել, եւ ընդհանրապես երկու կլիք սեղմելով վարկյանների ընթացքում արդեն հավելվածը հաշվի առնում ձեր վարկունակությունը, վարկաժանությունը, որոշում այն գումարը, որը տրամադրման է ենթակա եւ տրամադրում է ձեր ներկայացված հաշվեմանը։ Իսկ վարկյանների ընթացքում դուք ստանում եք վարկ հավելվածի միջոցով։ Ավանդների մասով մենք բոլոր հնարավոր գործարքները ավտոմատացրել ենք հավելվածում։ Ցանկանում եք ավանդներ դնել, խնդրեմ, ցանկանում եք ավանդ համալրել, ավանդը ժամանակի ընթացքում խզել, նվազեցնել կամ երկարաձգել, բոլոր գործառույթները այսօր հնարավոր է հավելվածով իրականացնել եւ բանկ այցելելու կարիք չունենք։ Փոխանցումների հատվածով մենք շատ են օգտվում մեր հաճախորդները հավելվածի տվյալ գործառույթներից եւ մենք ստանդարտ հաշվե համարով փոխանցմանը զուգահեռ մենք ունենք քարտի համարով եւ բջջային հեռախոսի համարով փոխանցումներ։ Օրինակ դուք չգիտեք ձեր ընկերոջ հաշվե համարը քարտի համար եւ ցանկանում եք գումար փոխանցել, խնդիր չէ։ Իր բջջային հեռախոսի համարով մենք կատարում ենք փոխանցում, ընդամենը հավաքում ենք բջջային հեռախոսի համարը, մենք գտնում ենք իրան եւ իր կնկալանել։ Հա, իրան գումարը հաշվե գրել։ Կոմունալ վճարումներ բնականաբար իրականացնում ենք, ՃՈ դուգանքների բաց թողման խնդիրը լուծել ենք։ Մենք ինքներս ենք յուրաքանչյուր օր ստուգում ձեր մեքենայի մասով ունեք տուգանք թե չունեք, ունենալու դեպքում տեղեկացնում ենք, տեսնում եք տուգանքը եւ վճարումը իրականացնում ենք։ Ընդամենը 1-2 կլիկ եւ դուք ձեր քարտը բլոկավորում եք։ Օրինակ կորցրել եք ձեր քարտը, մտածում եք, որ կարող եք գումար կորել, հավելվածով 1-2 կլիկով այն բլոկավորում եք, գտնելուց հետո ապա բլոկավորում եք եւ այն մի քանի ժամանակ պրոցեդուրաները, որոնք բանկում անցնում էին բլոկավորելու, հետո ապա բլոկավորելու, այդ հարկավոր չէ այլևս։ Այդ տեսակ online banking-ը բավականին առաջ է գնում, հա, եւ ինձ հետաքրքիր է, որքան շատ են ձեր օգտատերերը, որքան է այն պոպուլյար եւ ինչից են ամենաշատը օգտվում այս դեպքում։ Տեսեք, եթե վիճակագրական որոշակի տվյալներ հայտնեմ, մենք կարող ենք օրինակ հաշվի առնել ներբեռնումների քանակը App Store-ներից։ Դա կազմում ավելի, մենք մի քանի ամիս առաջ անցել ենք 100,000 ներբեռնումների շեմը, բայց ավելի գրագետ կլինի եւ շատ կարեւոր է մեզ համար ոչ թե ներբեռնումների քանակությունը հասկանալ, այլ ակտիվ օգտվողների քանակը։ Մենք ունենք 50,000-ից ավել օգտվողներ, որոնք յուրաքանչյուր ամիս որևէ գործարք են կատարում։ Այսինքն մեր ակտիվ օգտվողների զանգվածը բավականին մեծ է, հաշվի առնելով որ մենք ընդամենը 2 տարի է ինչ գործարկվել ենք։ Շատ լավ, ես կուզեմ խոսեք տարիքային շեմից, հա, որքանով է այն հեշտ ավակ սերնդի համար, հա, նրանք կարող են ազատ օգտվել, ինչ հնարավորություններ կա նրանց համար։ 45 տարեկանից բարձր մեր օգտվողները կազմում են ամբողջ օգտվողների 1/3-ը։ 55-ից բարձր դա 10%-ն է։ Շատ հետաքրքիր փորձառություն է, երբ որ փորձում ես հասկանալ, թե հավելվածը արդյոք հարմարավետ է օգտագործման համար, այդ թվում ավակ սերնդի ներկայացուցիչների համար։ Ինչ ես անում, վերցնում ես հավելվածը, տալիս ես ավակ սերնդի ներկայացուցիչին եւ խնդրում ես որևէ գործարք կատարել։ Օրինակ, խնդրում ենք այսիշ կոմունալ վճարում կատարել եւ հետեւում ես իր շարժումներին, դեմքի միմիկային, այն ժամանակին, որ ինքը կիրառում այդ ամենչաներից, այդ բոլորը ֆիքսում ես եւ բոլոր խնդիրները փորձում ես վերացնել 1, 2, 3 անգամ եւ դու ստանում ես շատ հարմարավետ, պարզ հասկանալի հավելված։ Շատ լավ, շնորհակալություն, հաջողություն եմ ձեզ մաղթում։